Parevces, Aramadan Hastani Bedagan Herusta de Sutian Yeteri Lureru Hertagan Togargumne, Aisor Yeterov, Usum Nasirutun Yev Gardzik, Azat, Nahnagan Deregats Vazutian, Yev Hamatsainutian Veraperial. Gabadov Kiostoragetnia, Karanzavain Kak Neregopatsvin, Esposashik Neru Archev. Hassan Rohani Nikol Pashinyan in Heraviradze Aitzerelu, Iran. Suryagan Panagayet Magadze Ahapagich Neru Kerohe. Erdogan Yev Irusagan Tigunke. Արեմեդյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյանը ելույթ ունեցած է Մագի Ժնևյան նստաշրջանի ընթացքին։ Նախ Արմենակ Աբրահամյանը շնորհավորած է նախագահին անոր նշանակման առիթով եւ այնուհետեւ խոսած է փնիկ ժողովուրդներու իրավունքներու պաշտպանության վերաբերյալ։ 2004 թվականի դեկտեմբեր 17-ին միջազգային իրավունքի նախորոք ընդունված կորձուն որոշումներուն, պայմանագիրներուն եւ իրավարար վճիրին հիման վրա Արեմեդյան Հայաստանի հայ ժողովուրդի եւ անորազգային խորհուրդը լիարժեք ինքնիշխանություն հայտարարեցին Արեմեդյան Հայաստանի տարածքին նկատմամբ։ Հայերը, փնիկները, որոնք ցեղասպանության են փրկված են, ցանկացան ինքնորոշման իրենց իրավունքները պաշտպանել, իրենց միջազգային օրենջան ծված իրավունքներու գիրարելու եւ առաջին հերթին իրենց իրավունքներու որոշելու այն պայմանները, որոնց հիմքով կկատարվի իրենց նախնիներու հողերու բնական բաշարներու շահակործումը եւ թե ինչպես կրնան գիրարել իրենց ինքնիշխանությունը։ Այդ իրավունքները սակայն 1920 թվականի հունիսի 25-ին հանձնված հուշակիրի մեկ մասը կգազմեն թաշնագիցներու քերակույն խորհրդին, նախքան Սևրի մեջ ըստորագրված խաղաղության թաշնակերի ստորագրումը, դե յուրե ճանչնալով հայկական պետությունը Արեմեդյան Հայաստանի տարածքին։ Այս բոլոր իրավական փաստաթուղթերը ներկայիս կգտնվին Միացյալ Ասկերու գազմագերբություն պահպանության տակ, նշած է նախագահ Արմենակ Աբրահամյանը։ Ելույթն ամբողջությամբ կրնա կընթերցել Արեմեդյան Հայաստանի Պետական Հերոստատեսության Գայքեչեն։ Թուրքիա իշխանությունները կպատրաստվին Սպոսաշրջիկներու արչև փանալ Քրշեհիրի 12 ստորագետնյա քաղաքները, որոնք կհամարվին Կապատովկիո Արեմեդյան Թարբասները։ Ստորագետնյա վանքերը թարբասներով, խմելու ջուրի չրհորներով, ախորներով եւ օդապոխման համագարքերով այս քաղաքները կառուցված են հռոմեական իշխանություններու հետապնդումներեն փրկություն որոնող առաջին քրիստոնյաները, անոնք ոչ միայն ժամանակավոր հավաքադեղիներ եղած են, այլև մշտական բնակավայրեր։ Ամենամեծ բնակավայրը Թերին Գույուն, մինչև 20,000 մարդ տեղավորված է անասուններով եւ բաշարով։ Հագարակ հարուստ պատմության ու հայտնի հանքստավայրերուն Քրշեհիրին այնքանալ մեծ ճանաչում չէ վայելած։ Այդ պատճառով թրկական իշխանությունները հույս ունին, որ ստորագետնյա քաղաքները կգրավեն արդասահմանցի սպոսաշրջիկներուն։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունած է Իրանի էներգետիկայի նախարար Ռեզա Արդականյանին։ Ինչպես կդեղեկացնեն Հայաստանի Հանրապետության վարչապետի Մամլո Զարայութենեն, Նիկոլ Փաշինյանը կարևորած է հայ-իրանական հարաբերություններու հետագա զարգացումը եւ հույս հայտնած է, որ համատեղ չանկերով կհաջողի հարաճիգային լիարժեք իրացնել երկկողմ գաբերու արգամեծ ներուժը։ Հայաստանը պատրաստ է բարեկամ Իրանի հետ ցերտ համագործակցության։ Մենք մեր բոլոր գործընկերներուն հետ կկարևորենք փոխադարձ շահերու հիման վրա երկխոսությունը եւ համոզված ենք, որ ճիշտ այս սկզբունքին ներքոյալ կշարունակեն զարգանալ հայ-իրանական հարաբերությունները։ Ըսած է Նիկոլ Փաշինյանը, ընդգծելով արևդրադնդեսական ծավալներու ավենալու ուղղությամբ քայլերու իրականացման անհրաժեշտությունը, Ռեզա Արդականյանը վարչապետին փոխանցած է Իրանի նախագահ Հասան Ռոհանիի ուղերձը ու Իրան այցելելու հրավերը։ Սուրյական բանակը հուլիսի 9-ին Լատակիա հյուսիսին ետ մղած է ահապեկչական խմբավորման գրոհը։ Զինված խմբավորումը հարձակում կործած է Լատակիա հյուսիսին գտնվող Ադերա բանակավայրին վրա, հայտնած է աղբյուրը։ Նաև դեղեկացուցած է, որ բանակը կսպասեր այդ հարձակման և պատրաստ էր հակահարվածի։ Աղբյուրը ավել ցուցած է, որ հարձակումը ետ մղված է, բայց մարդը կշարունակվի, նույնիսկ գրոհայիններն ունին զոհեր։ Ստանիսլավ Դարասովն անդրադարձած է ռուս-թուրքական հարաբերություններուն Ամերիկյան Միացյալ Նահանգներու եւ Եվրամիության փուրն արձագանքին ընդառաջ, նշելով, որ Թուրքիան կօգտագործի բոլոր լծակները վերջիններուն ճնշելու, նաեւ իրեն հարմար զիջումներ եւ խաղակարտեր ստանալու համար։ Հեղինակը գրած է, որ Բրյուսելի մեջ հուլիսի 11-12-ին դեղի պիտի ունենա ՆԱՏՕ-ի կակատաժողովը, որում մշտական ներկայացուցիչ Ամերիկյան Միացյալ Նահանգները հայտարարած է, որ Ռուսաստանը կփորձի հեղաշրջել Թուրքիային, ինչպես նաեւ ՆԱՏՕ-ի այլ տաշնագիցներուն եւ ապագայունացնել համաշխարհային պատմության մեջ ամենաուժեղ պաշտպանական դաշինքը ՆԱՏՕ-ն։ Դարասովի խոսքով Վաշինգտոնը որևէ գերբով չգարեցավ արգելափակել Թուրքիո գոմե ռուսական S-400 զենիտահրթիռային համագարկերու քնումը, անգամ Ամերիկյան Միացյալ Նահանգներու սպառնալիքները, որ այդ համագարկերու քնում են յետք, Թուրքիան գրնա ինալ Ամերիկյան Միացյալ Նահանգներու պատճամիջոցներուն տակ, չխանգարեց, որ նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հրաժարի Ռուսաստանի հետ գնքած գործարքեն, ավելցնելով, որ Թուրքիան ինքը պիտի որոշի իր ճակատագիրը։ Նշված է, որ Թուրքիան իր թիգունքը ունենալով Ռուսաստանը, այդ օնայնությամբ գվարե երկխոսությունները դաշինքի գործընկերներուն հետ,
բոլորովին այլ վճռական ոճով չմտածելով ՆԱՏՕ-ին դուրս գալու մասին, ինչը կան հանգստացնե Ամերիկյան Միացյալ Նահանգներուն։ Էրդողանը գործի ջնշում կորձատրել Ամերիկյան Միացյալ Նահանգներու եւ Եվրոպայի վրա, անոնց մեջ ստանալու համար անհրաժեշտ ծիծումներ, հատկապես Սուրիո մեջ դարվող քաղաքականության հարցին առնչությամբ։ Այսօրվա համար նախադեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Մախմուր աղջիկի ստեղծագործությունը արփի գդարումները։ Սարովագի ամբողջական տարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի բարձրագույն գայքեչեն։ Մնացեք խաղությամբ։